սկսունքները կարող եմ իբան ասեմ, բայց վերջում բանակցությունների արդյունքում ստացվի մի ամիսի փաստաթուղթ, որ որովին այլ բան անի։ Մեծ հաշվով պետք է զգուշությամբ նայել, թե մանրամասները ինչպես են բանակցվում և վերջ-վերջո յուրաքանչյուր սկսպունք ինչ հիմունքների վրա է գիրառվելու։ Օրինակ, եթե վերցնենք այս կետերը հրապարակված, Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների վերադարձ Ադրբեջանի վերահսկողության, ասենք սա ինչ նշանակում, բոլոր տարածքները, ասենք, կարա լինի դա։ Այո, ես հա, հենց հետա, դու մադը հենց վերքի վրա ես դնում, և դու հետաքրքրված ես արդեն ոչ թե սկզբունքի մեկնաբանությամբ, այլ մանրամասների։ Ես չեմ կարող այսօր խոսել մանրամասների մասին, դա բանակցողները պետք է ասեն։ Ես միայն հետևյալը կարող եմ ասել, որ պետք է Հայաստանը հստակ նշաձող ունենա իր համար, այլապես մենք կարող ենք իսկապես տանուլ տալ։ Նախկինում այդպես եղել է, դրվել է հստակ նշաձող, և մենք մեր առաջ խնդիր ենք դրել այդ նշաձողից երբեք չիշնել։ Եվ մենք համարել ենք, որ այդ նշաձողը համապատասխանում էր մեր ազգային շահերի։ Այսօր նման մոտեցում պետք է լինի։ Ինձ ամենաշատ մտահոգողը այսօր հենց այդ ոնց որ թե նշաձողի բացակայությունն է։ Ես այդպես եմ զգում, որովհետև տարբեր հայտարարություններ են արվում, ադրբեջանցիք մի բան ասում են, մենք անպատասխան ենք թողում։ Կարծեք թե անորոշություն կա այդ հարցում, և սա ինձ իսկապես մտահոգում է։ Այդ նշաձողը անպայման պետք է դրվի, և այդ նշաձողի մասին պետք է բարձրացան խոսվի։ Հայաստանի Հանրապետությունը, ղեկավարությունը, բանակցողները պետք է բարձրացնեն դրա մասին։ Այսօր որ այս մտահոգությունը առաջացել է, քննադատություններ են հնչում, ես կարծում եմ հիմնականը գալիս է դրանից։ Խոսում են Ղարաբաղի կարգավիճակի համար, նույնիսկ իշխանությունները ասում են, որ կարգավիճակը սկզբունքներում հստակ չի, և մենք դրան դեմ ենք։ Այսինքն, ինչը կարող է օրինակ լինել ժամանակավոր կարգավիճակ, դա էլ այդ մանրամասների մեջ է մտնում, այսօր որևէ մեկը չի կարող ասել ժամանակավոր կարգավիճակը որը կարող է լինել։ Ես չեմ կարող նորից այդ մանրամասները մեկնաբանեմ այս պահին, ես կարող եմ ընդհանուրի մասին խոսել։ Այն փաստը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ամրագրված է այստեղ, դա դրական է։ Ես կարծում եմ, որ ինչ-որ կերպ շեշտադրումը դրա վրա պետք է լինի։ Դա բավարար չի արվում, երբ Ալիևը խոսում է տարածքային ամբողջականության մասին, որ մենք պատրաստ ենք Ղարաբաղին տալ ամենաբարձր ինքնորոշում, դրան մենք բավարար պատասխան չենք տալիս։ Եվ հենց այն սկզբունքը, որը ամենակարևորն է մեզ համար, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, կարծեք թե ինչ-որ տեղ արժե զրկվում է, և պետք եղած շեշտադրումը դրա վրա չի դրվում, որովհետև մենք փորձում ենք ինչ-որ դիվանագիտական պատասխաններ տալ ադրբեջանական և թրքական հայտարարություններին։ Այսօր այդ հստակության խնդիրն է իսկապես, որ մեր առաջ դրվել է, և թրքական հարցով, և Ղարաբաղի հետ կապված, ես կարծում եմ, որ մեր արտաքին քաղաքականության մեջ պետք է հստակություն մտցվի։ Պարոն Սկանդյան, Մադրիդյան սկզբունքների ազգացությունը շրջանառության մեջ դրվեց 2007 թվականից, երբ դուք էիք կարգավորում։ Սրանք նույնն են այսօրվա գաղտնազերծված սկզբունքները, թե ձեր ժամանակ ավելի հայանպաստ էին, թե հիմա են ավելի փոփոխված, ինչ փոփոխություն կա, ինչ տարբերություն կա։ Նայեք, նորից եմ ասում, այն փաստը, որ Ղարաբաղի ինքնորոշման իրավունք այնտեղ ամրագրված է, այս փաստաթուղթը նախորդների նկատմամբ առավելություն ունի, բայց այդ առավելությունը պետք է դրսևորվի մեծ հաշվով բանակցությունների արդյունքում մանրամասների շուրջ հայանպաստ համաձայնության գալով։ Այնպես որ ամեն ինչ արջևում է, և խնդիրը գայանում է իսկապես դրանում, թե վերջում մենք ինչ փաստաթուղթ կստանանք։ Իմ ժամանակ շատ հստակ նշացող էր դրվել, ես ընդունում եմ, որ մեզ չհաջողվեց այդ նշացողը իրականացնել։ Ադրբեջանի հետ ընդհանուր եզրեր մենք չգտանք, այնպես որ այսօր իշխանությունները իրենք այդ նշացողը պետք է առավել թափանցիկ և հստակ դարձնեն մեր հասարակությանը, որպեսզի այդ մտավախությունները պարատվեն և մեր քաղաքական ուժերը ավելի հանգիստ լինեն այն մասով, որ Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունները երբեք չեն գնա այնպիսի զիջումների, որը կհագասի մեր ազգային շահերին։ Նայեք, այսօր փաստ է, որ վստահության կորուստ կա մի քիչ հասարակության, քաղաքական ուժերի և իշխանությունների միջև, և պատճառ կա դրա համար։
մեկը մոսկովյան հրճագակրի ստորակրումն է։ Գիտեք, դա մեր բոլորին անակնկալի բերեց։ Երկրորդը ապրիլ 22-ի հայ-թրքական համատեղ հայտարարությունն էր, դա նույնպես ողջ հայությանը անակնկալի բերեց։ Այնպես որ երբ նման բաներ արվել է, սա վստահություն մի քիչ խալխլել է, գիտեք, դրա համար ես այսօր լրիվ արդարացված եմ գտնում մտահոգությունները, որ հնչում են, ես ինքս էլ մտահոգ եմ։ Եվ այսօր նաև ձեզ են նկատվում, այսինքն այս ստորաբերված փաստաթղթի համար նաև, որ նախապատմությունը հիմքը դուք եք դրել։ Ունեք պատասխան սրան, և արդյոք այս ստորաբերված փաստաթղթը, եթե դուք մնայեք, չէիք ստորաբերի։ Նայք, յուրաքանչյուր իշխանություն պատասխանատու է իր ժամանակահատվածի համար, գիտեք, օրինակ իմ նախարարության շրջանում ոչ փաստաթուղթ է ստորագրվել, ոչ Ղարաբաղի հարցում, ոչ հայ-թրքականում, ոչ հայտարարություններ է արվել, բայց ամենը կարևորը, որ այդ ժամանակահատվածում մենք մեզ, Հայաստանի Հանրապետության, մեր ժողովրդին Հայաստանում, հայությանը ողջ աշխարհում նման փարտ իրավիճակներում չենք դրել։ Սա է խնդիրը, գա ինքնանպատակ, գա գործընթաց, նախ որ նպատակը շատ հստակ պետք է լինի, ինչ ես ուզում, ինչի ես ուզում հասնես, երկրորդ այն ճանապարհը, որ դու ընդրում ես այդ նպատակին հասնելու համար, մտածված պետք է լինի, պետք չէ մտնել մի գործընթացի մեջ, որ չգիտես ուր է տանում, ասում ես հայ-թրքականը մենք ենք սկսել, այո, շատ ավելի շուտ ենք սկսել, 2004-5-ից ենք սկսել, ես Աբդուլլա Գյուլի հետ բազմիցս հանդիպել խոսել եմ, բայց հենց որ նկատել ենք, որ սա ոչ մի դեղ չի տանելու, ընդհատել ենք։ Եվ երբ որ մտել ենք այդ գործընթացի մեջ, դա քախնի ենք արել, դուք լսել էիք, որ գործընթացը դեղի ունենում։ Այսօր գիտեք, այլ գերբ է արվում ամեն ինչ, և սա լուրջ պարտություններ է առաջացրել մեր արտաքին քաղաքականության մեջ, սա այնքան այսօր տեսանելի և ակնհայտ է, որ հրավիրում է և քննադատություն, և մտահոգության տարբեր դրսևորումներ։ Ասում են նաև, որ անձամբ ես Ղարաբաղում չեմ եղել, որ այդտեղ դուք նշել եք, որ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը, եթե Ղարաբաղի հարցում գան համաձայնության, մեր վիճակը շատ կբարդանա։ Կարիս, ես չգիտեմ, այդպես ասել եք, թե չէ, մոտավորապես դա նշանակում է, որ մեր ամբողջ Ղարաբաղի հարցում դիվանագիտության հիմքը եղել է դա, որ չեն գա այդ հարցում, ասենք, ընդհանուր եզրահանգման։ Չէ, գիտեք, ես այլ գերբ եմ ասել, ասել եմ, որ այսօր ռուս-ամերիկյան մերձեցման փորձ է արվում, և տարբեր հարցերի շուրջ ընդհանուր եզրեր գտնելու այդպես ճանք է դրվում, երբ մի մեծ ափսեի վրա բոլոր խնդիրներն են դրվում, այնտեղ փոխադարձ արևդուրի հավանականությունը մեծանում է, այստեղ կոնֆլիկտները նույնպես այդ հարցերի մաս են կազմում, և երբ Միացյալ Նահանգներ Ռուսաստանը փորձում են այդ արևդուրը անել, Ղարաբաղը դրա մաս լինելով, ինչ որտեղ մենք մտահոգ պետք է լինենք, որ արդյոք հաշվի առնելով նրանց համար առավել մեծ շահերը, ինչպես էներգետիկ շահերն են, գազային, նավթային և այլն, Ղարաբաղը կարող է ինչ-որ ի վնաս մեզ արևդրի առարկա դառնալ։ Ես չեմ ասում, որ ամբամեն այդպես կլինի, բայց ամենայնիվս պետք է աչալուրջ լինել, պետք է կարողանալ այդ գործընթացներին ինչ որտեղ մասնակցություն բերել, թեկուզ անուղակի, որպեսզի մենք գիտակցենք իսկապես այնտեղ ինչ է արվում։ Այսօր նաև ինչ որտեղ մեր իմեջը որպես հավասարակշռված իր արտաքին քաղաքականության մեջ երկիր որոշների ընկալմամբ խախտված է, և սա ես ասում եմ հիմնվելով կոնկրետ քննարկումների վրա, որտեղ կոմպլեմենտարիզմը մի կողմ է դրվել, բայց դա չի փոխարինվել որևէ նոր բանով, ընդհանուր ընկալումը այն է, որ Հայաստանը վստահորեն այդ հավասարակշռված իրավիճակից ինչ-որ թեքվել է մի ուղությամբ, և սա հավասիկ ռուս-ամերիկյան այդ ընդհանուր քննարկումների ոլորտում կարող է ինչ-որ բացասական հետևանքների բերել։ Պանոսկանյան, որ տարբերակներ ձեզ առաջարկված համանախագահների կողմից լավագույնը եղել այս տարիների ընթացքում, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, Քիրոսյան տարբերակով, և այլ, որն է ըստ ձեզ ամենահայանապատասխանը։ Նայեք, յուրաքանչյուրը, որ առաջարկված է, շատ արագ մեկի կամույսի կողմից մերժվել է, չի եղել մի փաստաթուղթ, որ այսքան երկար սեղանի վրա մնա։ Սա վերջինը ամենա երկար սեղանի վրա եղած փաստաթուղթն է,
Սա նշանակում է, որ սա իր էությամբ առավել հավասարակշիր է։ Ես չեմ ուզում ասել, թե ում օկտին վերջում սա գլինի, բայց ինքը իր էությամբ առավել հավասարակշռված փաստաթուղթ է։ Պարոնիսկայան, Կիրովանյանը վերջերս ասում իմ հարցին պատասխանելով հայտարարեց, որ 2000 թվականին Հայաստանը բանակցում էր Արցախը Հայաստանին միացնելու թեմայով, եւ եթե ստորագրվեր փաստաթուղթ Քիվեստում, ապա պետք է միանար Հայաստանին Արցախը։ Ընդունելով Կիրովանյանի ասածը որպես փաստ, ուզում եմ ձեզ հարցնել, ինչի դիմաց էր Արցախը միանալու Հայաստանի մերի տարբերակ այնուամենայնիվ։ Նայեք, ես փաթարցակ իմաստ չեմ տեսնում հիմի հետ վերադառնալ, դրանք անցած փաստաթղթեր են, սեղանի վրա չեն, այնպես որ իմաստ չունի հիմի Քիվեսյան փաստաթղթը նստել մեկնաբանել։ Եվ այնուամենայնիվ մեղրին ելա քննարկման։ Չէ, գիտեք, այն ցևով, որ միշտ ներկայացվել է, որ մեղրին դրվում է, այլն իհարկե չի եղել, չէր կարող լինել։ Պարոն Մուստարյան, որը խոսում է, որ առանց Լեռնային Ղարաբաղի մասնակցության խնդիրը չի կարող կարգավորվել, ասենք այս անգամ Մոսկվա գնալուց առաջ Նալբանդյանը գնաց Ղարաբաղի մաս, Սարգսյանը գնացել Մոսկվա նորեկել։ Մի խոսքով, ինձ հետաքրքրում է, ասենք, նախ ինչու Ղարաբաղը դուրս եկավ բանակցություններից, դա իսկապես Ռոբերտ Քոչարյանի շնորհիվ էր, անդա դրա մեղադրում են այդ հարցում, եւ ասենք այսօր, եթե մենք ասում ենք Ղարաբաղը նորից պետք է դառնա բանակցությունների կողմ, դա չի նշանակում, որ մենք նորից վերադառնում ենք 97-ին։ Նայեք, Ղարաբաղի մասնակցությունը ընդհատվեց 97 թվականի մարտին, երբ Մինսկի գործընթացը ընդհատվեց։ Երեկ Ղարաբաղը մասնակցում էր Մինսկի գործընթացում, որտեղ քննարկվում էր հիմնականում Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքների վերացման հարցը։ Այնտեղ Լեռնային Ղարաբաղի քաղաքական կարգավիճակը այդ փաստաթղթում չկար։ Ղարաբաղը այնտեղ իհարկե մասնակցություն ուներ, բայց 97-ի մարտին դա ընդհատվեց։ Այսինքն 98-ին, երբ ես արտգործ նախարար էի, արդեն Ղարաբաղը գործընթացում չէր մասնակցում։ Եվ իսկապես այդ օրերը մեր առաջ չէ, գիտեք, այդ օրերը իսկապես խնդիր դրվել էր մեր առաջ, բնդել, որ Ղարաբաղը պետք է մասնակցի իհարկին նույնիսկ բանակցություններից հրաժարվելու։ Եվ մենք զգացինք, որ իրոք կամ պետք է ընդհանրապես բանակցությունները իջիկ լինեն, եւ Ղարաբաղը ուղղակի չէր կարող մասնակցություն ունենալ, այդ օրերին որոշվեց շարունակել բանակցությունները։ Նույնը ցանկացած իշխանություն կարող է անել։ Գիտեք, իշխանապողության առավելությունը միշտ այն է, որ եթե նախորդ արվածից դու դժկո ես, համարում ես, որ դա սխալ է արվել, հնարավորություն ունես հրաժարվել, դա պատմական առիթ է, 98-ին այդ պատմական առիթը օգտագործվեց, եթե հիշում եք Լիսաբոնյանը սկսմունքներ գային, իսկապես դա մեր ազգային շահերից էր փոխում, որ հստակ հրաժարվենք, եւ դա արվեց, 2008-ին նույնը կարող էր արվել, այսօրվա իշխանությունների որոշումն է դա, եթե որոշել են շարունակել արգապաստաթղթի հիման վրա, արդեն պատասխանությունը նոր իշխանություններին է, եթե որոշել են Հայաստանը շարունակի բանակցությունները առանց Ղարաբաղի, դա նույնպես այսօրվա իշխանությունների որոշումն է։ Այնպես որ, գիտեք, հետ նայել, մեղադրել ինչ-որ մեկին, որ այդպիսի իրավիճակ է ստեղծել, որ ժառանգել է, դա, գիտեք, հասկանալի չի եւ բան է, հիմնավորված չի։ Նշել եք, որ Լիսաբոնյան սկզբունքներից հաջողվել ձեզ ազատվել ձեր այս 10 տարիների իշխանության ընթացքում։ Իսկապես դրանք ի՞նչ են իրենց ներկայացնում, այդքան վտանգավոր է Լիսաբոնում, թե Պետրոսյանը որևէ փաստաթուղթ չէր ստորագրել։ Իշտեք, եւ Լիսաբոնում այսքան հայտարարություններ փաստաթղթեր են ստորագրվում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հաստատող եւ այլն։ Ոնայք ես այստեղ մեղատրական ձևով չեմ ասում, որ Լիսաբոնյանը մենք ժառանգել էինք, հրաժարվեցինք, գիտեք, այս բոլորը մեր նորակույն պատմության մաս է կազմում, ես ինքս ֆիզիկապես ներկայ էի Լիսաբոնում, ես այդ գործընթացներում եղել եմ, ինչքան Լերբերոսյանն է պատասխանատու, նաև իր թիմն է պատասխանատու, այդ օր իրավիճակը այդպիսին էր, այդ Լիսաբոնյան հայտարարությունը բարդացող ուժ չունի, դա արվեց, եւ Դերբերոսյանը հենց այնտեղ միանգամից մերժեց
ելույթ ունեցավ հերկելով այդ բոլորը։ Գիտեք, միջազգային հանրության ընկալման խնդիր է այստեղ։ 1958-ին, երբ արդեն ես սկսում էի փանակցել, ուղղակի հստակ այդ ընկալումը կար և շատ դժվար էր ջարդել դա։ Ճիշտ է, դա բարդատիր ուժ չուներ, Լիսաբոնյան հայտարարությունը ընդամենը հայտարարություն էր, բայց 53 ԵՀԿ անդամ երկրների անունից էր արվել, և այդ երկրներին հրաժարվել դրանից շատ դժվար էր։ Դրա համար ես ասում եմ, որ իսկապես դա մեզ համար բարդ իրավիճակ էր ստեղծել, և իսկապես մենք գոհ պետք է լինենք, որ հաջողվեց իսկապես մեզ, մեր կոլեկտիվ ջանքերով այդ ընկալումը փոխել և ինքնորոշ և ավտոնոմիայի այդ ընկալումից հասնել այսօր ինքնորոշման ընկալմանը։ Սա թիվանագիտական մեծ առավելություն է, ասեմ, ես կարծում եմ, որ պետք է շահարգել, հայկական կողմը պետք է կարողանա սա շահարգի, այնպես որ այստեղ միատրակների խնդիր չէ, մրցակցության խնդիր չէ, վերջովերջո Ղարաբաղի հարցը սա մեր ազգային խնդիրն է, մեր և գիտեք բերջանքն է և գիտեք ցավն է, այնպես որ այստեղ երբ որ մտահոգություն են արդարադրվում, դա ազգային շահերից ելնելով է։ Պարոն Սկայան, արդյոք նախարարը Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման խնդրում ինչքանով առանցքային էական դերակատարություն ունի, հարցս ավելի երևի կոնկրետացնեմ, դաշնակցությունը պահանջում է հրաժարական Նալբանդյանին, այսինքն Նալբանդյանը ինքն իրենով ինչ կարող էր անել, եթե չլիներ Սերժ Սարգսյանի, ասենք, դա իմ խնդիրը չի։ Չէ, պարզապես տվյալ իրավիճակում արտգործնախարարի անկախ նրանից Նալբանդյանը թե ով պահանջել արտգործնախարարի հրաժարական հնարավոր է ամբողջ ինչ-որ կուրսը փոխել, քաղաքականության վրա ազդել Ղարաբաղի հարցում։ Նայեք, ես նորից եմ ասում, իսկապես կորեկտ չի, որ ես ինչ-որ մեկնաբանություն անեմ, ես հետևյալ կարող եմ ասել, որ ամենայն թեպես արտաքին գործերի նախարարից իհարկե շատ բան է կախված։ Արտաքին գործերի նախարարն է, որ դրսում է, ինքն է փանակցում, ճիշտ է, ընդհանուր կուրսը, սա նման է շատ իսկապես սկզբունքների և մանրամասներին, ընդհանուր կուրսը ճիշտ է, նախագահն է որոշում, բայց այնտեղ այնքան մանրամասներ կան, որ արտաքին գործերի նախարարը պետք է անի։ Նոսկանյան, հոկտեմբերին ինչ է անելու Սերժ Սարգսյանը, ես անգամ ասեց մի վախեցեք, փաստաթուղթ չեմ ստորագրել, հիմա այն փաստաթուղթը կա, ասենք, որ գնա ինչ է սպասվում մեզ, այդ… Չէ, դժվար եմ ասել, գիտեք, իրոք նախագահները ինչ են պայմանավորվում, միան իրենք գիտեն, ուղղակի այդ անորոշության մեջ թադելով տարբեր հայտարարություններից և մեր կողմից ոչ բավարար հագածտեսություններից, դակության այսպես պատճառներ են դրսևորվում, և դա շարունակելու է, գիտեք, այդպես այնքան ժամանակ, որ ստագեցումներ չլինեն հայկական կողմից, բայց դե երբ կստորակրվի, ինչքան կխորանա այս բոլորը, ժամանակը ցույց կտա երևի։ Դաշնակցությունը ներկայացնում նաև հայտարարել էր, որ մահամնախագաները ճնշում են, ճնշումներ են գործադրում և այլն, և իրենք պետք է ասենք օգնեն Սերժ Սարգսյանի կամ նրա կողքին։ Այդ ճնշումները կամ դուք ստում եք այդպիսի ճնշումներ, և ձեր կարծիքով այդ ճնշումներն է պատճառը, որ հիմա նման հաստատուկ դա ծանվել, նաև որ ձեզ ամտահոգում։ Նայք, որ համանախկա երկրների մոտ հապճեպություն կա, դա երևում է, և դրա պատճառներից մեկը հայթրքականն է։ Ես բազմից ասել եմ, այսօր Միացյալ Նահանգները հատկապես, բայց նաև Եվրոպան իրենց ամբողջ հեղինակությունն են դրել հայ-թրքականի սահմանի բացման հարցում, առավել ևս, որ ամեն տարի ապրիլ 24-ը լինելու, Օբաման այս անգամ ճնշելով հայկական կողմի վրա կարողացավ ձև գտնել խուսանավելու, հաջորդ ապրիլ 24-ին ինչպիսի հնարք են գործադրելու, դժվար է ասել, Միացյալ Նահանգների համար իհարկե ամենից ցանկալին կլինի, որ հայ-թրքական սահմանը բացվի, հանձնաժողովը ստեղծված լինի միջ կառավարական, ինչպես հայկական կողմն է ասում, որպեսզի ինքը կարողանա ասի, որ արդեն միջ կառավարական հանձնաժողով կա, հայերը
թուրքերը հետ իրենց հարցերը քննարկում են, առավել եւս սահմանն է բացվել, ես չէի ուզենա ինչ որ խանգարել։ Իհարկե այդ հիմնավորումը ես չեմ ընդունում, բայց դա ամերիկացիների համար կարող է հիմք լինել նորից ցեհասպանության բարի օգտագործումից խուսափելու։ Իսկ ապրիլ 24-ը շուտով կլինի, բայց բոլորը միաժամանակ հասկանում են, որ հայ-թուրքական սահմանը չի բացվելու, հայ-թուրքական համաձայնություն չի լինելու, եթե Ղարաբաղյան հարցում հանգուցալուծում չլինի։ Այս գործոն ինքը ես կարծում եմ, որ բավարար հիմք է համանախագահ երկրներին, հատկապես Միացյալ Նահանգներին և Ֆրանսիային հայկական կողմի, ադրբեջանական կողմի վրա ճնշում դնելու, որպեսզի արագացնեն այս գործընթացը։ Պատահական եք համարում հոկտեմբերի 16-ի ֆուտբոլային խաղը և հոկտեմբերին Ղարաբաղի հարցը երկու երկրների նախագահների հանդիպումը։ Այսինքն կապ կա այստեղ ձեր կարծիքով։ Կոնկրետ այդ հանդիպումների հետ կապ կա թե չէ չեմ կարող ասել, բայց որ մեծ հաշվով այսօր Ղարաբաղի և հայ թուրքական միջև կապ կա, գիտեք, դա կասկածից վեր է։ Իսկ պատմաբաների հանձնաժողով ստեղծել ինչպես եք վերաբերվում, դուք գտնում եք, որ դա ընդառանջում է ցեղասպանության։ Նայեք, այստեղ օրինակ նույնպես ես կուզենայի հստակություն լինի, երբ արդակին գործերի նախարարին իսկապես հարց է դրվում կոնկրետ այս հարցով, թե հայկական կողմը այնտեղ զիջումներ անում է, թե չէ, ես ակնկալում եմ նախարարից, որ նա ոչ թե ասի, թե ինչ եմ փորձում պայմանավորվել թուրքական կողմի հետ, այլ ես կուզենամ լսել, թե ինչ է բացառում հայկական կողմը։ Իրեք, այն նման հստակությունների հիմա մեր ժողովուրդը կարիք ունի։ Օրինակ ես կուզենայի լսել իսկապես, որ հայկական կողմը ասել, փածարում ենք, որ ցեղասպանության հարցը կարող է արևդրի առարկա լինել, փածարում ենք, որ ինչ-որ մի հանձնաժողով պատմական փաստերը կարող է վերաքննի և եզրակացություններ, այս փածարում ենք բառը հաճախ պիտի հնչի, գիտեք, այսօր մեր ժողովուրդը դրա կարիք ունի, և Ղարաբաղի հարցում, և հայ-թրկագանի հարցում, որտեղ գործընթացները այնքան են խճճվել, որ մտահոգություններ է առաջացնում, և այս փածարումները պետք է հիմք լինեն, և ոչ թե ինչ ենք փորձում անել, որից ժողովուրդը փորձի եզրակացնել, որ ինչ-որ բաներ փածարում ենք, դա չի աշխատում այսօր։ Այնպես որ կոնկրետ հարցին, թե հանձնաժողով կլինի պատմապանների թե չէ, ես ակնկալում եմ շատ կոնկրետ պատասխան։ Հայկացարում է պատմական հանձնաժողով, որը կքննարկի 15 թվականի փաստերը և գորոշի, թե արդյոք դա ցեղասպանություն է թե չէ։ Արուսկայան, շատ անգամ Մինսկի խմբի համանախագահները ընդհանրապես հայտարարել են, որ հույսի լուսամուտ, չգիտեմ, բաց պատուհան և այլն արդեն դա վերջն է, հանգուցալուծում է, դուք տեսնում եք վերջը։ Այս պայթրությամբ չէ։ Եվ մեկ էլ, ձեզ որոշ մարդիկ որոշել են պատասխանատվության ենթարկել Շիրխանյան և այլը Ղարաբաղի դատարանում, դուք և Ռոբերտ Քոչարյանը պետք է կանգնեք, ո՞նց եք վերաբերում դրան։ Ոչ մի երկու։